Ժողովուրդ ես, բարև բոլորին, ձեզ հետ եմ ես, Գրիգոր Մելքումյանն ես, և մենք այսօր խաղալու ենք Steal a Brainrot խաղը։ Դե ինչ, ինչպես տեսնում եք, սա իմ Brainrot-ների հավաքածուն է, դե ես կան շատ Brainrot չունեմ, որովհետև ես rebirth եմ եղել և այսպիսի բաներ եմ հանել։ Ունեմ երկրորդ հարկ, եկեք վերցնենք այս գումարները և գնանք մեզ համար մի լավ Brainrot գնենք։ Brainrot գնենք, կամ պետք է Brainrot գնենք, կամ ինչ-որ մեկից Brainrot գողանանք։ Այսպես մարդու մոտ 125 վայրկյան, չէ, չէ, 125 վայրկյան։ Ոնց է, եկան, կողծում է։ Չէ, հա, հանեցինք նրան։ Ինչ-որ մեկը մեր գորիլային ուզում էր գողանալ, բայց մենք իրան ցույց տվեցինք, որ ինքը մեզնից ոչ մի չի կարող գողանալ։ Նաև ունեմ երկրորդ հարկում այսպիսի բան, եկեք այս 66 միլիոն, 30 վայրկյանից այս տղու բազեն կբացվի, այս աղջիկը ուզում է գողնա, այս իրա բան, իրա Brainrot ուզում է տանել վերևի սենյակ, գցեցինք, որ չտանի, որ մենք վերցնենք օգնենք։ Դե բաց։ Չէ, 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 ստից հույս չկա։ Եկեք նրանք, հա, երբ է գալու լեգենդ, 17 վայրկյանից գալու է լեգենդարնի Brawler։ Է, Brawler, Brawl Stars։ Եկեք դե ումեն մի անգա բան վաճառենք, 15 ա տալիս Trippi Troppi-ն, եկեք այս Trippi Troppi-ին ծախենք ու սպասենք մինչև լեգենդար կգա։ Եվ եկա մեր լեգենդան, դենք ով ա։ Պինգվինը։ Sigma Boy. Sigma, Sigma Boy, Sigma Boy, Sigma Boy։ Ահա, սրա մորցկան բան կվերցնենք, եկեք ես Ինչ վերցրեց։ Ոայ, արա բան տեղ չունեմ։ Դե եկել ես ով վերցնում ես։ Ա, չէ։ Եկեք սենց ախենք։ Գնանք արագ մեջ վերցնենք։ Չկա վերևի հարկում էլի բան ունենա։ Չէ, վեց ցկան կողնենք։ Չէ, լավ վերևը բան չուներ։ Այս ցկանը վերցնեցինք։ Ասում է դուք օգցան տրուլի, մերը տրուլիլային։ Ան լեգենդար կա։ Տեղ չկա։ Տեղ չկա։ Ահա։ Ում կարանք, էս եղնիկը։ Արի, արի։ Borbaloni Luli Loli. Borbaloni Luli Loli-ին վերցրեցինք։ Այս հա, մի հատ էլ լեգենդար կա, իսկ մեկ ավելի լավն է։ Դե մի բան ընդ արեք մեջ նորից ծախենք ու բան եկանենք, ուր է, ով է էժան, արուր, արուր, բր, պատապին։ Կներես, բր, պատապին ջան, բայց ում ես պետք։ Եկիր դինոզավր։ Violi Ameleon. Գնա։ Qui violi Ameleon. Ոայ, վերցրեցին իմ կռուլի միրոյին։ Չէ, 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 չէ։ Qui violi Ameleon. Վերջի վարքյան։ Հա, մենք վերցրեցինք կռուլի միլիոն։ Այ տենց։ Ոչ մեկ այս տղան էր ուզում վերցնել, բայց ստեղում ամեն լավ բաներ կան։ Ոնց կռուլի միլիոն վերցնել։ Լավ, դե եկեք այս գումարները վերցնենք։ Ժողովուրդը, մեկ էլ իմ լինկը էս է, եթե ուզում եք, կարաք ինձ դրուկ տաք, կփորձեմ ընդունել։ Օ, այս տղան փակեց իրա բազան։ Այստեղ նորմալ բան։ 2 րոպեից է գալու։ Եկեք ես վիդեոն ստոպ տամ, մի վայրկյան կամ մնամ դեմ այստեղ կրոկը։ Ահա, 8 վայրկյան, դավայ։ Այս տղան, չէ, ոնց մարդ է։ Է, կարող է սրան, հո, սրան, ոչ քիչ։ Ուխտին, դավայ։ Ուխտին։ Փակեց բազան։ Դե լավ, եկեք, այս բանը տղի կնի, սպասեք, ես մի հատ ստեղից դուրս գամ ու մենք շարունակենք վիդեոն։ Դե ինչ ժողովուրդս, մենք շարունակում ենք, դուրս եկա խաղից հետ մտա, որտեվ տեսա, որ Տեղ չկա իսկի մեր սենյակում, ուզում եմ մի բան ծախեմ։ Եկեք էս թա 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 սահուրին ծախենք։ Չգիտեմ ինչ է։ Դե թա թա սահուրին մենք էլ այս սրան ծախենք, որ ավելի լավ բաներ կունենանք։ Դե երբ է գալու մեր մոտ լեգենդարկը։ 4 րոպե, օ, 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 պա կանգնի, կանգնի։ Դու իմն ես։ Bombardiro crocodilo. Բոմբարդիրո կրոկոդիլոն մերն է։ Հուսամ ոչ մեկ չի ռիսկանի վերցնի։ Մի հատ չեմ թողել դու բոմբարդիլոց վերցնես։ Բոմբարդիլո, давай։ Բում, ապրես։ Մենք ունենք բոմբարդիրո կրոկոդիլո։ Էս ձկանը վերցրեցի, բայց ես իմ էս գնա չի։ Ա, լավ չի, էս ձկանը ծախենք։ Չանց կարևորը ծախեցինք, ասեմ, մենը։ Ծախեցինք էս ձկանը, էս ինչ է, չէ, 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 ապուշություն է, չէ, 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 քանի անգամ ասի չէ, չէ, չէ։ Կարանք էս ավոկադի, չէ, չէ։ Էս սրա մոտ երբ է պրծնելու։ 75 վայրկյան։ Այ։ Էս ով ասում է, 50 վայրկյան։ 50 վայրկյան։ Ուշ, տես ինչեր ունի այս մարդը։ Ստից մեկ մի բան կանենք։ Էս 50 ինչ կան։ 56 վայրկյան։ Որ իմ բազեն բաց է։ Չփորձվեք մեկը դա մտնենք իմ բազ։ Չէ, 219 չէ։ Չէ, չէ։ Էս չէ, չէ, էս չէ։ Էս նոբենիների, պիցաների իմաստը չեմ հասկանում, որտեվ հիմարություն են։ Էնդեմից է, էս չէ, գնա։ Քանի անգամ մարդը պետք է էս բանանիտա, դոլֆինիտա։ Հետաքրքիր է։ Օ, էս սրան, դու Մի րոպե իշքան, հաջորդ համաշխපետ դեռ շիմպանզինի բանանինի ա պետք։ Ուրեմն մեր շիմպանզինի բանանինի կարող ես լինի։ Չէ, շիմպանզինի, շիմպանզինի բանանինի։ Բանանինի։ Չէ, չէ, չէ։ Սա մոտ ինչ կա։ Ես հիշում որ ինչ։ Ա, դուրս եկա։ Մեկ վայրկյան։ Բացվեց։ Չեմ հավատում։ Լավ է։ Չէ։ Ա, գիտեի է, որ չի լինելու։ Վերցրեց։ Դե Այ։ Մարդ չկա։ Տրուլի մի րոպե, մեզ տրուլի Trulimero trulicina. Այս տրուլի մինեջ էր, հա։ Մեզ մեկը պետք է շիմպանզինի բանանինի։ Ուր է շիմպանզինի բանանինին։ Այս ով։ Qui violi a meleon. Trulimero trulicina. Trulimero trulicina. Trulimero trulicina. Trulimero trulicina. Այս մարդը տուն վերցրեցինք շիմպանզինի բան, շիմպանզին եմ կամ։ Այս թռավ։ Որ ինչ է գրում։ Ռոբերտ Ֆաուզի։ Օր մեկ ուներ։ Չէ, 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 չէ։ Դզվի, դզվի։ Փակի, փակի, փակի։ Փուh։ Էստական էր ուզում էր մեր բանի օներ։ Բայց ինքը գիտե չէ, որ մենք իրան չենք թողնելու։ 10 րոպե վիդեո է գնում։ Այն շիմպանզինի բանանինի։ Ջան։ Վեկա։ Chimpanzini bananini. Ոյ, չի։ Մեղուները նենց են Ում նարվեն են ասում էլի մեղուները։ Ում ծախում ստեից։ Եկենք այս, չգիտեմ, ես, չգիտեմ, ես ոնց կծախում եմ։ Մեզ պետք է շիմպանզինի բանանինի։ Խնդրում եմ, շիմպանզինի բանանինի։ Արել շիմպանզինի։ Չի կարող է։ Կարող սրա մոտ ունի շիմպանզինի բան։ Կարող է լինի, բայց անհնար է սրա մոտ մոտեմ, որովհետև էսի տենում ենք։ Մեկի կարաք ասեք, այս կախարդը ինչի համար է։ Մի անգամ սարքեցի, բայց չգիտեմ ուր կորավ։ Դա պես է, ես դերից դուրս գամ ու կշարունակենք վիդեոն։ Ժողովուրդս մոռացել էի վիդեոն միացնի, բայց տեսեք, ես արեցի rebirth ու հիմա մեր մոտ ավելացավ խանութում ավելացավ բան, ինչը, այդ ձեռք, բան, այս, սա ավելացավ, այս diamond slab-ը, սա ավելացավ, այս taser gun-ը ավելացավ, և էսենց բաներ կան, բայց սրանք հələ չենք բացի։ Attack dog-ը դե 16 հա պետք, իսկ հաջորդի համար մեզ պետք է Chef Cadabra Glorbo Fruttodrillo։ Եվ նայեք, սենց բաներ ավելացավ, ստեղ էս երկու հատ բանը։ Այդ brain rot-ները տեղ ավելացավ ստեղ, բայց ես կուզեի երրորդ հարկ։ Հաջորդից ավելանալու է ևս մեկ հարկ, ոնց որ, ուրեմն ինչ-որ բուջի բոմբ, 50,000 դոլար, 3x, այսինքն 3x ավելի արագ առնելու ու invisible clock։ Harry Potter-ով չի տեսել, ով տեսել Harry Potter-ը, այդտեղի են անտեսանել թիկ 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 նոց են, որ Harry Potter-ը հագնում է ու ամեն ինչ դառնում է անտեսանել, ինքը անտեսանելի է երևում։ Դե ինչ ժողովուրդս, հաջորդ վիդեոյում մենք կշարունակենք խաղալ այս խաղը։ Բոլորին շնորհակալություն դիտման համար, դրեք լայքերը և բաժանորդագրվեք այս ալիքին, նաև տարածեք վիդեոն։ Ձեր հետ է ես, Գրիգոր Մելքումյանս, դե ինչ, հաջողություն։